Սիրելի աշակերտներ, այսօրվա մեր դասի նպատակն է գեղարվեստական ստեղծագործություններում բնության երևույթների անձնավորման հնարքը ներկայացնելը Հովհաննես Թումանյանի ստեղծագործությունում։ Մենք կներկայացնենք գետակի ճանապարհը, ինչպես է գետակն անցնում, հասնում մինչև ծով, նաև միաժամանակ կկարողանանք դասի վերջում նկարել ամբողջ ճանապարհը գետակի և բառակազմական կաղապարի միջոցով կարողանալու ենք ներկայացնել պարզ, բարդ և ածանցավոր բառերը։ Հիմա մի փոքրիկ մի հետաքրքիր աշխատանք։ Ուշադիր լսում եք, փակում եք աչքերը, միասին գնում եք, փակում եք աչքերը, Սևակ, դու եք ուշադրություն դարձեք, ինչ ձայն եք լսում։ Ապրեք, երեխաներ, եթե հանդիպեիք Քաշունի գետակին, ինչի մասին կպատմեր գետակը ձեզ, եթե կարողանար խոսել գետակը։ Օրինակ, ինչի մասին կպատմեր մեր գետակը։ Եթե գետակը կարողանալ խոսել, կպատմեր, որ ինքը անցնում է կամուրջի տակով։ Ապրես, էլ ինչի մասին կպատմեր մեր գյուղի գետակը, դուք ծանոթ եք նրա հետ։ Կպատմեր, որ ժահացը պատրվում է։ Ապրես, էլ ինչ կպատմեր։ Կպատմի, որ ապրերը ջրում է։ Ապրես, ունենք չէ մենք գյուղում արտեր, երեխաներ, ապրեք, կջրի մեր արտերը։ Կջրի, մեր դաշտերը։ ապրես, դաշտերը, Սևակ էլ ինչը կջրի։ Ինչերը։ Ասա, Սևակ ասա, կջրի, բարձրաձայն, կջրի, ապրես, ծաղիկները։ Ծանոթանամ Հովհաննես Թումանյանի գետակը ստեղծագործության հետ։ Բացում եք գրքերը 73 էջ։ Բացում եք։ Ուշադիր լսում եք, մեկ անգամ ընթերցում եք, հետևում եք, ապրեք, մատիտներ վերցիք, նշում եք անծանոթ բառեր, ուշադիր լսում եք, գետակ։ Ուր ես վազում այդպես արագ, այլ ու կայտար, սիրուն գետակ, կանգ արխավանք այս ծառի տակ, չէ փոքրիկս գնամ պիտի, տես ջախացը գյուղի մոտի, պետք է ուշ տամ, որ պտտի, ցածն է հովտում անուշահոտ, ինձ է մնում ծաղիկ ու խոտ, հոգնած ծարավ տավարն ու հոտ, զարնախբյուրը բարձր սարի, դրա համար է ինձ տալիս, իր զով ջուրը կլկլալի, դե տեսնում ես, մնաս բարով, ճամփաս ցանած հազար գործով, դադար չունեմ, ես մինչև ծով։ Հիմա երեխաներ, մեկ անգամ լուռ ընթերցում եք ձեր մտքում, նշում եք անծանոթ բառերը, եթե ինչ-որ անծանոթ բառ կար։ Ուշադրություն եք դարձնում, որ բացատրությունը ներկայացնենք։ Ապրես, հավոր վերջացի, ապրես, տակասանենք նվերի հարցին, հազար գործ ասելով, հեղինակ ինչ է ուզում ասել։ Այսինքն նույն բանը ներկայացրեցի, այսինքն ինչ գործեր ունենա գետակը։ Ապրես, ուշադրություն եք դարձնում, հարցից, ինչ եք կարծում երեխաներ, եթե գետակը չաշխատեր, ինչ կլիներ ջահացի հետ։ Ձեռք են բարձրացնում, ինչ յամա։ Այուր չէր լինի, էլ ինչ կլիներ, եթե այուր չէր լինի, էլ ինչ կլիներ, եթե այուր չունենայինք իրինա։ Սոված կմնային, ապրեք, եկեք երեխաներ, զույգերով ընթերցում կատարենք։ Մեկը հարցնում է, մյուսը պատասխանում է։ Ովքեր էին մեր ստեղծագործության մեջ, ովքեր էին հերոսները։ Արուտ։ Աղջիկը և գետակը։ Լավ, գնացինք առաջ։ Հիմա սկսում ենք, ով է գետակը, ով է երեխան։ Դու գետակն ես։ Դու երեխա։ Հետո գործերի կփոխենք։ Լավ, սկսի։ Ով է սկսելու։ Լսենք, Լսենք, Սևակ։ Գետակ։ Ո՞ր ես
սպասում այդպես արագ, այդ ու կայտար սիրում ես, կանգան խաղանք այս սարիտակ, չեմ հոտի պես, գնամ պիտի, դեր ճանաց է դու մոտի, պետք է ուշ տամ, որ կտտի, ծասն են հոգթում անուշահոտ, ինձ են մնում ծաղիկ ու խոտ, հոգնաս ծարավ, տավարն ու հոտ, սարնակ յուրը բարձր սվարի, դրա համար է ինձ տալիս, եժնով ջուրը կլկլալի, դեր տեսնում ես մնաս բարով, ճամփած ծանած հազար գործով, դադար չունեմ ես մինչև ծոր։ Ապրես, ապրես։ Մենք արդեն անցել ենք խոսքի մասերը և մեր խոսքի մասի ընտանիքներին ավելացավ նաև թվականների ընտանիքը։ Եկեք տեքստից դուրս գրենք թվական ցույց տվող բառ։ Նախ հիշենք, որն է թվականը։ Ընդհանրապես որ բառերն են որ թվական։ Այն բառերը, որոնք ցույց են տալիս քանակ կար, կոչվում են թվական։ Ապրեք, լավ, մի փոքրիկ այսպես հիշեցում արեցինք։ Հիմա մի քիչ ուշադիր մեր տեքստի մեջ ունենք թվական։ Որ բառ ունենք, ընթերցեցի արդեն, որ բառ է։ Ապրես 1000 բառ։ Հիմա եկեք բացում ենք տետրերը, բացեք աշխատանքային տետրերը և 12 էջանոց տետրեր բացեք, լավ, տարբերություն չկա։ Գրում ենք, 1000 բառը գրում ենք, բացեք 12 էջանոց։ Բացեք դուրս։ Հիմա գրում ենք 1000 բառ։ Ով է ընթերցում պահանջը, հարուտ ընթերցիկ պահանջը, ինչ է պահանջում մեզնից։ 7-րդ առաջադրանք։ Բառաստեղծություն դուրս գրիր, որ պատված թվականն է, բառերով գրիր դրա նախորդ և հաջորդ բառերը։ Այո, դուրս գրեցինք բանաստեղծությունից թվականը, ապրեք։ Եկեք մաթեմատիկայից հիշենք թվի հաջորդն ու նախորդը։ Թվի հաջորդը որը կլինի։ 1001-ը, իսկ թվի նախորդը որը կլինի։ Մի քիչ ավելի բարձր 999։ Ապրեք, հիմա գրում ենք, ուշադրություն ենք դարձնում բառերի ուղղագրությանը, աշխատում ենք տետրերում։ Գրում ենք թվի 1000-ի հաջորդը։ Ինչ ենք գրել ուրեմն իանա։ 1001։ Գրում ենք 1001-ը ինչպես կգրվի։ Միասին թե առանձին թվականի գրությունը։ Ապրեք, գրեցինք 1001։ Սևակ գրում ենք, եկեք երեխաներ, կազմակերպիչների նկարների վրա նկարեք գետակի անցած ճանապարհը։ Տեսնենք գետակը ճանապարհին ինչ աշխատանքներ կատարեց։ Հիշում եք չէ ստեղծագործության մեջ, ինչ աշխատանքներ կատարեց, ում հանդիպեց։ Ջահացին, կնկարենք ուրեմն ջահաց, կավարի հոտ, ապրեք, էլ ինչ գործ կատարեց։ Աղբյուր, կամուրջ, չէ, էլ ինչ, և վերջում ապրեք։ Դե հիմա սկսում ենք նկարել գետակի կատարած աշխատանքները։ Սևակ, դու եղեցիք նկարում ես, հա, եսա, որ այստեղից սկսելով գալուս, հետո վերջում ակս ես ծովի ոճակա։ Սկսեցիք։ Ես էլ գրատախտակի հունավոր կավիչներով կնկարեմ գետակի անցած ճանապարհը։ Սևակ, ինչ գույնի կլինի գետակը, Սևակ։ Ինչ գույն։ Ինչ գույն է գետակ։ Կապույտ, ապրես, Սևակ։ Ուրեմն ինչ կնկարեք երեխաներ։ Նկարում ենք ջահացը։ Նկարեցինք ջահացը։ Ապրեք, հետո էլ ինչ կնկարեք։ Ապրեք, ծաղիկներ կնկարենք, էլ ինչ աշխատանք կատարեց, էլ ինչ ջուր տվեց։ Ֆոտոյ նկարենք,
Այո, սևակ խոտեր նկարենք։ Լավ։ Եվ վերջում գետակը որտեղ հասավ։ Ապրեք, հասավ մեծ ծով։ Սիրելի երեխաներ, եկեք հիշենք, որոնք են պարզ բառերը, որոնք են բարդ բառերը և ածանցավոր բառերը։ Պարզ բառերը կազմված են մեկ, ասա, Պարզ բառերը կազմված են մեկ արմատից։ ապրես, իսկ որոնք են ածանցավոր բառերը, ածանցավոր բառերը կազմված են արմատից և ածանցից, իսկ բարդ բառերը կազմված են Բարդ բառերը կազմված են պարզ բառերից են կազմված, հասկանալի է, պարզ բառերից, ինչպես էինք անում բարդ բառի դեպքում, ինչպես էինք անում բարդ բառի դեպքում, ապրեք, կազմում ենք պարզ բառերով բարդ բառ, ապրեք, հիմա բառային կոնստրուկտոր մեթոդով գտնելու ենք տեքստից բառերը, պարզ բառերը և աղոդակապով միացնենք ու կազմենք բառեր։ Գիտեք չէ դուք փազլի պատրաստման ձևը երեխան, հավաքման ձևը, ուրեմն անուշ աղոդակապի հետ միանալով հոտ բառին կստացվի անուշակ հոտ, ապրեք, դե զույգերով աշխատենք, լավ, զույգերով, Իլյանը աշխատի, զույգերով, սևակ դու ներկում ես վելը դեր, ապրես, ներկում, արակ մի քիչ, արա գտնում ենք պարզ բառերը, աղոդակապով միացում ենք, յուրաքանչյուրդ մեկ բառ գտնենք, ապրես սևակ, ապրես, յուրաքանչյուրդ մեկ բառ գտնում ենք, հեյք է, մեկ պարզ բառ աղոդակապով կապենք, միասին, խմբով միասին եք աշխատում, զույգերով եք աշխատում, նվերի օգնի նվերի, ապրես, օգնի, ինչ, Նա ներկայացեք ձեր փազլները, Յանա ներկայացու, ապրես, անուշավոր, ինչպիսի բառ ստացար, բարդ բառ, հոդակապով թե առանց հոդակապի, հոդակապով, ապրես, հարուկ ներկայացու ստացված բառը, ապրես, պարզ բառերը ներկայացու, հետո նոր ասել, ապրես, ինչպես միացան իրար, հոդակապով թե առանց հոդակապի, ապրես, Իրինա ներկայացու բառը, ապրես, որ բառերը միացան, սառը ու աղբյուր բառը, հոդակապով եղավ թե առանց հոդակապի, ապրես, նստեք, շատ լավ երեխաներ, եկեք ամփոփենք այսօրվա դասը, շատ ապրեք երեխաներ, այսօրվա դասի համար ստանում եք այս մալիչ կափիլները, ուշադրություն դարձեք կափիլի, ինչպիսին է նրա տրամադրությունը, ապրեք, հիմա շրջում ենք կափիլները, եկեք ամփոփենք մեր մտքերը, 3 կետով նշված է, այսօր ես գետակի պես աշխատասեր էի, պատասխանում եք յուրաքանչյուրը, այսօր Ես աշխատել եմ գետակի պես, լավ, գնահատում եք երեխաներ, դուք ձեզ գնահատում եք, որ բառը կազմելն է ինձ համար ամենահետաքրքիրը, բոլորդ մտածեք, որ բառն է ձեզ համար ամենահետաքրքիրը, ինչ, որ բառակապակցությունը, ասա իրան, հովտում, ինչու քեզ դուր եկավ հովիտ բառը, ինչու, ապրես, բնության, ապրես, բնության գրքում հետաքրքիր է, լավ, Յաննա, վերջին ես ընթերցում, որ հարցը ձեզ համար մնաց անպատասխան հարց չունես, ինչու եք դա այդքան շատ աշխատում,
Ինչ եք կարծում, Իրինա, տեսեք ինչքան լավ հարց բարձրացեց նվեր։ Ինչու, մի րոպե, ինչու է այդքան գետակը շատ աշխատում։ Եկեք հիշենք մեր անցած հերոսները։ Որովհետև ինքը շատ աշխատասեր է ու ինքը չի ուզում իր գործերը թողնել վախվան։ Ապրես, չի ուզում թողել իր գործերը վախվան, ապրեք երեխաներ, որովհետև նա աշխատասեր է եւ մեր անցած թեմաներից որ հերոսին եք նմանեցնում։ Որ հերոսին եք նմանեցնում։ Մրջունին։ Ապրես, մրջունին եք նմանեցնում։ Մեղվին ապրես, ապրես։ Լավ, երեխա